Պատկերացրեք, ձեզնից գումար են հափշտակել, սակայն ներկայացրել իբր ծառայության դիմաց են այդ գումարը գանձել։ Նմանատիպ պատմություն է բացահայտվել մեր երկրում։ Նախաքննության տվյալներով Հայաստանի քաղաքացիները օտարերկրացիների հետ ստեղծել են հանցավոր կազմակերպություն։ Ստանալով արտասահմանյան բանկային քարտերի տվյալներ, կարողացել են գումար հափշտակել։ Նախ գրանցել են տարբեր սահմանափակ պատասխանատվության ընկերություններ, ինչպես նաև օգտագործել այդ ՍՊ ընկերությունները, այդ թվում հասարակական բարեգործական կազմակերպություն, որոնց ղեկավարների հետ համաձայնություն տնօրենների հետ համաձայնություն ձեռք բերելուց հետո նշված ընկերության տնօրենները դիմել են Հայաստանի Հանրապետությունում գործող տարբեր առևտրային բանկերի, որպեսզի ստանան ձեռք բերեն հեռահար օնլայն վճարման եղանակով տարբեր հարթակներ, այսպես կոչված VPOS տերմինալներ։ Վիրտուալ POS տերմինալով կարողացել են օտարերկրացիներից հափշտակել գումար, որոնք Հայաստանի Հանրապետության բանկերում ցուցադրվել են որպես իբր բարեգործություն, տարբեր վճարումներ, այդ թվում տարբեր օնլայն ծառայությունների մատուցում։ Գումարը ընկերության հաշվին փոխանցելուց հետո այն փոխանցել են օրինակ այլ ընկերությունների, անձանց, խաղային հաշիվների, գումարի ծագման աղբյուրը քողարկելու համար։ Իսկ ինչպես են կարողացել ձեռք բերել քարտերի տվյալները, քննիչը նշում է, կարող էին ստանալ օրինակ լուսանկարահանելով դրանք տարբեր խանութ սրահներում, հաքերային հարձակմամբ կամ արտահոսքի դեպքում։ Մարդիկ նկատել են, որ իրենց գումարը չկա և բողոքարկել են։ Այն բողոքների դեպքում, երբ որ պահանջ է ներկայացվել գումարի հետ գանձման եւ բանկը Հայաստանի Հանրապետությունում գործող առևտրային բանկերը դիմել են ՍՊ ընկերության տնօրեններին, որ գանգատեն բողոք է ներկայացվել գումարի հետ գանձման հիմնավորում ներկայացրեք, որ ծառայություններ մատուցել եք, հիմնական դեպքերում բանկին ներկայացրել են իրենց կողմից պատրաստված այդ կայքի տվյալները, ըստ որի իրականում մատուցում են ծառայություններ եւ նշված անձին, գանգատ ներկայացնող անձին ուղղակի փորձում են զերծարություն այսպես իրականացնել եւ գումարը հետ ստանալ։ Խոսքը օրինակ հագուստի վաճառքի, համացանցում որևէ ծառայության մատուցման, բարեգործության մասին է։ Առնվազն 4 ՍՊ ընկերությունների մասով պարզվել է, որ հափշտակության չափը գերազանցում է 500 միլիոն ՀՀ դրամը, ինչպես նաև միևնույն ժամանակ նույն եղանակով փորձ է կատարել հափշտակել 1 միլիարդից ավել գումար, որը չի ստացվել վերջիններիս կողմից անկախ հանգամանքներում, քանի որ նշված բանկային հաշիվներին, քարտերին այդ չափի գումարներ չեն եղել։ Փորձի արդյունքում միայն մի քանի ՍՊ-ների եւ մեկ կազմակերպության մասով հիմնավորվել է, որ 1 միլիարդի չափը գերազանցել է։ 5 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Հանցավոր կազմակերպության ղեկավարներից մեկի մասով նախաքննությունն ավարտվել է, գործն ուղարկվել է դատարան։ Մյուս անձանց մասով նախաքննությունը շարունակվում է։ Իրավապահ մարմնից խորհուրդ են տալիս նման իրավիճակում չհայտնվելու համար բանկային քարտի տվյալները չմուտքագրել կասկածելի կայքերում, չտրամադրել այլ անձանց։ Լիանա Խաչատուրյան, Ժիրայր Հապետյան, լուրեր։